հաղորդման գործընկերն է Report AM կայքեջը։ Report AM իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Այսօր կանդրադառնանք երկու թեմաների, որոնք արձարծվել են մամուլում։ Նախ կխոսենք մի սոցիոլոգիական հարցման մասին, որը անցկացվել է վերջերս։ Հետևեք մեզ։ Հայ-թուրքական նախաստորագրված արձանագրությունների մասին հրապարակային հայտարարությունից հետո Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը խոստացավ ստորագրումից առաջ շահագրգիռ քննարկումներ անցկացնել, լսել հանրության բոլոր շերտերի կարծիքը, այդ շերտերից մեկի՝ քաղաքացիների տրամադրությունները պարզելու աշխարհում վաղուց ընդունված ձևերից մեկն էլ սոցիոլոգիական հարցումներն են։ Սոցիոլոգիան մեր իրականությունում խիստ պահանջարկված է դառնում ընտրությունից ընտրություն, այլ հարց է՝ վստահելի են արդյունքները թե ոչ, արտահայտում են թե չեն արտահայտում հասարակության իրական տրամադրությունները։ Այսօր նույն վիրատուները կարծես նկարչություն պատվիրելու ցանկություն չունեն, գուցե իմաստ չեն տեսնում, կամ էլ հնարավոր է արդեն պատվերն իջեցվել է, թվեր էլ հայտնի են, բայց ներիշխանական սպառման համար։ Գուցե, բայց թողնենք այդ հարցերն ու անդրադառնանք այս օրերին անցկացված ու հրապարակված թերևս միակ հարցմանը՝ հեղինակ՝ Հայկական Սոցիոլոգիական Ասոցիացիա։ 1000 երևանցիների 39.2%-ը կողմ է արտահայտվել հայ-թուրքական արձանագրությունների ստորագրմանը, 52.4%-ը դեմ, 8.4%-ը դժվարացել է պատասխանել։ Հայ-թուրքական սահմանի բացմանը 1000 հարցվածից կողմ է եղել 47.9%-ը, դեմ է 40.9%-ը։ Սահմանը կբացվի թե ոչ, միևնույնն է 11.2%-ի համար։ Բարի երեկո, պարոն Պողոսյան։ Բարի երեկո։ Ձեզ համար պատրաստված հարցի առիթը հանդիսացել է Առավոտ օրաթերթի Ձայն բազմած խմբագրականը, որից մի հատված ներկայացնեմ։ Սոցիոլոգիական հարցումները Հայաստանում վաղուց արդեն որևէ հավատ չեն ներշնչում։ Հատկապես այն պահից, երբ մեր կարկառուն սոցիոլոգները նախագահական ընտրություններից առաջ Լևոն Տեր-Պետրոսյանին 6%-ից ավելի չէին տալիս։ Եվ քանի որ հայաստանցիների մեծ մասը համոզված է, որ սոցիոլոգները նկարում են այն թվերը, որոնք ձեռնտու են իշխանություններին, ապա կասկածի առաջանում, որ վերոհիշյալ արդյունքները նույնպես պատվերով համերգի շարքից են։ Եթե այդպես է, ապա ինչու՞։ Գուցե ցույց տալու համար, թե տեսեք, որքան է Հայաստանի բնակչությունն ընդվզում արձանագրությունների դեպ, բայց մենք քաղաքական կամք դրսևորելով դրան գնում ենք։ Պարոն Պողոսյան, ինչպես կմեկնաբանեք հրապարակման մեջ տեղ գտածը։ Ինձ ծանոթ է երկի հրապարակում, հա։ Նախ եւ առաջ ասեմ, որ ես ուրախացա, որ թերթերից գոնե մեկը անդրադարձավ այդ հրապարակման մեր տպագրված թվերին, որովհետև բազմաթիվ տեղեր էինք ներկայացրել, բայց փաստորեն մեկ թե երկու, երկուսը ես տեսել եմ թերթերում, որ անդրադարձան։ Սա որպես նախաբան եմ ասում, որովհետև տեսեք, մենք իրոք կարիք ունենք իմանալու մեր հասարակության կարծիքը, ժողովրդի կարծիքը, մանավանդ եթե խոսքը գնում է ինչ-որ բախտորոշ հարցերի մասին։ Եթե դա լիներ ընտրություններ, նախագահական լինի, թե պարլամենտական լինի, անպայման մի քանի 2-3 կենտրոններ հետազոտություններ կանեին, բայց հիմա, չգիտես ինչի, չկա, դա բաց է մնացել։ Ես կարծում եմ, որ սա այն հարցն է, որը շատ լուրջ է։ Եվ վերջապես, եթե մենք այս արձանագրությունները, այդ թուրքական, ուրեմն, բարելավման, ասեմ, հարաբերությունների, դնում ենք համահայկական, համաժողովրդական քննարկման, ուրեմն, ճիշտ է երևի մեկ-մեկ կամ մեկ անգամ գոնե ժողովրդին էլ հարցնել, թե իրենք ինչ կարծիքի են։ Եվ սա էր պատճառը, որ մենք որոշեցինք անցկացնել ուսումնասիրություն, չնայած, ասեմ ձեզ, չունեինք միջոցներ, չունեինք պատվիրատու, հաճախ այլ դեպքերում շատ պատվիրատուներ են լինում, բայց այս անգամ ուղղակի մեր եղած միջոցներից կարողացանք միայն Երևանում հարցում անցկացնել։ Նույն ոճով կարելի ասել, որ Հայաստանի բնակչությունը չի վստահում լրագրողներին վաղուց արդեն։ Կարելի ասել, որ նաև թերթերին չի վստահում, հեռուստահաղորդումներին։ Կարող եմ նույնպես ասել, որ շատ վաղուց արդեն մեր բնակչությունը, մեր ժողովուրդը չի վստահում, եւ ընդհանրապես այդ վստահության, ավելի ճիշտ անվստահության մտնոլորտը դա կա։ Հիմա տեսեք, այստեղ մենակ սոցիոլոգների խնդիրը չի, եւ անվստահությունը ոչ միայն սոցիոլոգիայի կամ սոցիոլոգների նկատմամբ, այլ ընդհանուր մենք ձևավորել ենք ձեր հետ միասին, մեր հետ, մեր կոլեգաների հետ միասին այդ անվստահության մտնելուրդ ենք ձևավորել, եւ հիմա մենք ստիպված ենք լրագրողների հետ միասին աշխատել այս մտնելուրդում։ Գրողը պնդում է, որ
մեծ մասը, հա, բնակչության չի վստահ։ Այո։ Այդ մեծ մասը որտեղից են պարզել։ Իրենք առանձին հարցում են անցկացրել, որ որոշել են մեծ մասնա, թե քիչ մասնա, թե կեսնա, ճիշտ է։ Լավ, բայց գուցե գիտական ապացույցներ չկան, այնուամենայնիվ ինքներդ էլ փաստեցիք անվստահության մթնոլորտի առկայությունը, ակնհայտ է։ Հա, բայց մի բան է, որ դուք ասում եք, որ որը որպես սոցիոլոգ եք ասում, որ անվստահության մթնոլորտ կա, որովհետև դա հիմնվում է հարցումների վրա, ուսումնասիրությունների վրա։ Մեկ այլ բանը, երբ որ դուք որպես լրագրող կամ խմբագիր, չգիտեմ, միևնույն է, ասում եք, նշում եք, որ տվյալ մարդու նկատմամբ կամ տվյալ սոցիոլոգի կամ տվյալ քաղաքական գործիչի նկատմամբ վստահություն չկա, ժողովրդի մեծ մասը չի վստահում։ Ինչի վրա հիմված եք դա ասում։ Ուղղակի աչքաչափով հարևաններից հարցրել եմ, նույն բանն են ասում, տրանսպորտի մեջ խոսում էին։ Սա առօրյական մոտեցում է, էլի։ Երբ որ մենք ասում ենք, որ այ մի սոցիոլոգներ, որոնք ընտրությունների ժամանակ այսքան էին տալիս, թե կնացուին, հետո պարզվեց այնքան էր, մի քանի տարբեր ծառայություններ են աշխատել սոցիոլոգիական, տարբեր նյութեր են տպագրվել, բայց մենք բոլորին ընդհանրացնում ենք, ասում ենք, որ ընդհանրապես սոցիոլոգներ, այդպես չի, դա միևնույն է, ես ասեմ, բոլոր լրագրողներն էլ սուտ են գրում, բոլոր թերթերն էլ սուտ են խոսում, տգեղ կլինի, որովհետև նախ սուտ կլինի։ Մենք էլ ենք սխալում, ես քավլիսի չկարծեմ, թե մեր բոլոր ուսումնասիրությունները եղել են փայլուն, չգիտեմ, 100%-անոց, անթերի եւ այլն։ Բժիշկներն էլ են սխալվում։ Ցանկացած գիտության մեջ սխալի է, այսպես ասած, հնարավորությունը կա, շանսը կա, տոկոսը կա։ Շատ հնարավոր է, որ մենք մի քանի հարցումներ արել ենք, մի արդյունք ենք ստացել, հետո իրականում այլ է եղել։ Սոցիոլոգիան աբսոլյուտ գիտություն չի, էլի, հնարավոր է։ Այո, եւ այս պարագայում, քանի որ միայն Երևանում է կատարվել սոցիոլոգիական հարցումը, ճշգրտության տոկոսը որքան կարող է լինել։ Տոկոսը 3-ն է այս դեպքում, էլ, 3%-ի տատանում կարող է լինել։ Բայց ասեմ ձեզ, եթե մենք Հայաստանի տարածքով անենք, արդյունքները ավելի ցայտուն կլինեին։ Իմ կարծիքով բացասական պատասխանները ավելի շատ կլինեին, որովհետև Երևանը առավել քաղաքականացված է, ինչպես միշտ։ Եվ այստեղ բոլոր գործընթացներին արձագանքողները ավելի շատ են։ Մարզերում այնտեղ կա, ինչ ասեմ, կտրվածություն կենտրոնից, բայց իրոք կտրվածություն կա, եւ այնտեղ ավանդաբար մոտեցումները ավելի գերիշխող են, իսկ ավանդաբար մոտեցումը, քանի որ սա առաջի անգամ չենք անում, մենք էլի ենք արել, ավանդաբար միշտ դեմ են եղել հայերը։ Հայ-թուրքական սահմանի բացման դեմ են եղել, հարաբերություններ հաստատելուն դեմ են եղել, տարբեր պատճառներով, հիմա պատճառները չենք քննարկում, չնայած կարող ենք դա էլ քննարկենք, բայց պարզապես դեմ են եղել եւ չեն թաքցրել, որ դեմ են։ Պարոն Պողոսյան, այնուամենայնիվ երևի թե կկարողանաք ավելի հեշտ պատճառաբանել, քան մեկ այլ մասնագետ, թե ինչու ձեր իսկ ղեկավարած ինստիտուտը ոչ վաղանցյալում Հայաստանում հիմնավորվելով հանդերձ արդեն հասցրել է վստահության որոշակի տոկոսի պակաս ունենալ հանրության շրջանում։ Պատճառաբանություններ ձեզ համար կան։ Հա, իհարկե, մենք մեզ էլ ենք վերլուծում։ Եվ վերլուծում ենք եւ սոցիոլոգիան, եւ մեր առած ուսումնասիրությունները։ Իհարկե, սա, ասենք, գիտնականին բնորոշ կեցվածք է, վերլուծել, թե ինչու է։ Երբ որ դուք ուսումնասիրություն եք անցկացնում եւ այնպես է ստացվում, որ ասենք իշխող կուսակցությունը ավելի շատ ձայներ է ստանում, դա միանգամից մնացած բոլոր կուսակցությունների, նրանց երկրպագուների մոտ առաջացնում է միայն մեկ որոշում կամ մեկ մտածում։ Ուրեմն, ծախված են, առնված են, սուտ են, գնված են, եւ սրա դեմ պայքարել է, այդքան էլ հեշտ չի, հավատացեքին։ Բնակչության վստահությունը միգուցե այդքան էլ չենք շահել, կամ ընդհանրապես չենք շահել, ինչպես Արամ Աբրամյանն է ասում, բայց մենք շահել ենք արտասահմանյան շատ լուրջ գիտական հետազոտական կենտրոնների վստահությունը, որ մեր հետ են աշխատում, որովհետև տեսել են մեր գիտական մակարդակը, տեսել են մեր մեթոդները, որ կիրառում ենք եւ վստահում ենք։ Ընդհանուր առմամբ համաձայն եմ, որ անվստահության մթնոլորտ կա ընդհանրապես բոլոր ինստիտուտների նկատմամբ, այդ թվում նաև թերթերի եւ հեռուստաընկերությունների նկատմամբ։ Ինչու՞, որովհետեւ նրանք ստում են եւ մարդիկ շատ լավ հասկանում են, թե ինչի համար են նրանք ստում, նաև սոցիոլոգիական ընկերությունները ինչի համար են ստում։ Այդ անվստահության մթնոլորտը ձևավորվում է հիմնականում ընտրություններից առաջ եւ երբ անց են կացվում սոցիոլոգիական հարցումներ եւ մշտապես այդպես է լինում, որ հայտնի սոցիոլոգիական ընկերությունները
մեծ առավելություն են տալիս իշխանության թեկնածուին, իշխանական կուսակցություններին։ Հենց այդ է հիմքը, ինչի համար ես մենք բոլորս չենք վստահում սոցիոլոգիական ընկերություններին։ Պրոֆեսիոնալիզմի պակաս իհարկե կա, եւ մնացածներին չհավատալը իհարկե կա, բայց հիմնականը քաղաքական պատվեր, այսինքն ես չեմ հավատում, որ որևէ սոցիոլոգիական ընկերություն կհրապարակի իր տվյալները, եթե չլինի իշխանության պատվերը, անկախ նրանից իշխանությունն է պատվիրել դրանք, թե ոչ։ Պարոն Պողոսյան, վերջին ձեր ուսումնասիրության առնչությամբ եմ ուզում հարցուղել, որ ընտրություններից առաջ տարբեր տեսակի սոցիոլոգիական հարցումներ են արվում մեր երկրում։ Դա բնական է, դա նորմալ է, բնականաբար պետք է լինի։ Եվ թերևս ներկա վիճակն էլ մի հարցի առաջ ենք կանգնած եւ մի հանգրվանում, որ պակաս կարևոր չի, քան ընտրությունները։ Որևէ համապատակ պետական ընտրություն։ Այս պարագայում ինչու սոցիոլոգիական հարցումները չունեցան քանակություն եւ եղավ ընդամենը մեկ հարցում, որի առնչությամբ հիմա զրուցում ենք։ Ну, ինչու՞ն։ Ես կարող եմ ենթադրեմ, ասենք իմ պարագայով, մեր կենտրոնի պարագայով կարող եմ ասեմ, ինչու ավելի շուտ չենք անում կամ ինչու՞ չկա, որտեղ ոչ ոք չի պատվիրել։ Ենթադրում եմ, որ մնացած սոցիոլոգներին էլ չեն պատվիրել։ Բայց նաև մենք հավաքվեցինք, համարեցինք, որ մեր պարտքն է դա։ Այսինքն, եթե այսօր Հայաստանը ինչ-որ բախտորոշ հարց է քննարկում, որից կապված է մեր ապագան, Սփյուռքի հետ հարաբերությունները եւ այլն, այստեղ անմաս մնալ, տեսք անել, որ մենք անդարբերենք, կամ եթե չենք պատվիրել, ուրեմն պետք էլ չի, սա սխալ կն է։ Տեսեք, Թուրքիայում այս նույն ժամանակաշրջանում 3-4-5 հատ միայն ես տեսա, որ հարցումներ արեցին։ Այնտեղ էլ նշում են, որ բնակցության մոտ 70%-ը դեմ է։ Իրանք իրենց պատճառները ունեն իհարկե դեմ լինելու, ես դա չեմ քննարկում, բայց եղան բազմաթիվ ուսումնասիրություններ, չգիտեմ ով էր պատվիրել, չգիտեմ ում պատվիրով կամ ում ֆինանսավորման, բայց այնուամենայնիվ այնտեղ անում էին եւ արել են։ Բազմաթիվ տպագրություններ ես թերթերում դա նշում էին մեջ նույնիսկ դիվանագետները, որ շատ թերթերում թուրքական մամուլում բացասական հոդվածներ եղան։ Այսինքն քննարկումը թեժ է, այնտեղ էլ թեժ է գնում, կան կողմ եւ դեմ կարծիքներ եւ մամուլը եւ սոցիոլոգիան փորձում է դա արտացոլել։ Լավ, այս պարագայում եթե Ռուսաստանի նման երկիրը, ասենք նախորդ ամիս բնակչության շրջանում սոցիոլոգիական հարցում անցկացրեց պարզելու վերաբերմունքը երկրի հարևաններին եւ քաղաքական համաշխարհային միավորներին, այս դեպքում Հայաստանը կարիքը չունի նման հարցման պարզելու, ասենք նույն Թուրքիայի, Ադրբեջանի, Եվրոմիության առընչությամբ։ Չէ, ունի, մենք հիմա աշխատում ենք Ստամբուլում, մենք կոլեգաներ ունենք սոցիոլոգներ, որոնց հետ մենք հիմա աշխատում ենք եւ կարծում եմ, որ արդեն հասանք այն փուլին, որ երևի թե դեկտեմբերին կկարողանանք համատեղ ուսումնասիրություն անցկացնել։ Նմանատիպ արվել է մի քանի տարի առաջ, 2005 թվականին տպագրեցինք արդյունքները, հայ-թուրքական հարաբերություններ եւ թուրքերը ինչպես են ընկալում հայերին, հայերը ինչպես են ընկալում թուրքերին։ Ոչ միայն որպես հարևան երկիր, այլ նաև երկրներ, որոնք պատմական լուրջ խնդիրներ են ունեցել եւ ունեն։ Շատ հետաքրքիր արդյունքներ ենք ստացել, դրանք տպագրվել են, բազմիցս քննարկվել են եւ հիմա մենք գտանք իրենք էլ, որ մեր հետ, որ ժամանակն է կրկնել։ Նույնը մենք արել ենք Ադրբեջանի սոցիոլոգների հետ 2003 թվականին, կարծեմ շատ մեծ տպագրություն չեղավ, առանձնապես չլուսաբանեցինք, բայց կրկին շատ հետաքրքիր արդյունքներ էին Ադրբեջանում ինչպես են վերաբերվում հայերին եւ Հայաստանում ինչպես են, բայց այստեղ ամենակարևորն է, որպեսզի նման ուսումնասիրությունները նախ շատ լինեն, հետո հանրությանը հասանելի լինեն, հասուլի, ոչ թե մնան գիտնականների մոտ դարակներում կամ թեկուս եւ գրքերում տպագրված, որ շատ քիչ մարդ է կարծում։ Այստեղ լուսաբանելը շատ կարևոր է։ Եվ քանի որ հայ-թուրքական արձանագրություններին որքանով համաձայն կամ անհամաձայն լինելու առումով սոցիոլոգիական հարցումները, եթե համեմատենք Թուրքիայում կատարվածի հետ, հետ ենք մնում, եւ նկատի ունենալով Հանրապետության նախագահի հայտարարությունները, որ կարևոր է ողջ հայության կարծիքը իմանալ, բացակայությունը սոցիոլոգիական հարցումների ինքներդ նշեցիք, որ պատվերի պակասից է բխում։ Ենթադրում եմ։ Ենթադրում եք։ Եվ այս պարագայում կան այլ միջոցներ, որով հնարավոր էր իմանալ հասարակության կարծիքը, ասենք առաջին ձեռքից, եւ ունեն այդ միջոցները ճշգրտության որոշակի չափ, վստահի չափ։ Չի կա, կան։
Իհարկե կան, կան անհատական շփումներ, կան կոլեկտիվ հանդիպումներ, քննարկումներ մարզերում, ինչ արվում է այսօր։ Կան, ասենք, այնինչ կուսակցությունները նախընտրական շրջանում անում են, մեկնում են մարզեր, մարդկանց հետ հանդիպում են հազարավոր մարդկանց հետ կամ տասնյակ հազարավոր։ Սա էլ է մեթոդ, սա էլ է միջոց։ Բոլոր մեթոդներն էլ ողջունելի են, բայց ինչու այն ինչ հեշտ է և հասկանալի է, ասենք սոցիոլոգական հարցումը, որը միանգամից պատկերն է տալիս, ընդ որում ոչ թե այս մարզի կամ այս քաղաքի, այլ ամբողջ Հայաստանի։ Ինչու սրանից օրինակ հրաժարվել, եթե գործոն մեխանիզմ, ինչու սա մի կողմ դնենք և օգտվենք բոլորովին այլ կամ մեկ այլ։ Խոսքը մի կողմ դնելու մասին չէր, պարզապես եթե առաջնորդվենք ծախսատար և ոչ ծախսատար սկզբունքներով, այս պարագայում գուցե այլ ընտրություն արվի և լրացվի սոցիոլոգիական հարցումների պակասը։ Հա, իհարկե, այն մարզային հանդիպումները ավելի ծախսատար են, ասեմ, ի դեպ, շատ ավելի ծախսատար են, քան մի հատ հարցում անցկացնելը Հայաստանը։ Երևի խնդիրը այստեղ ֆինանսների պակասը կամ բանը չի, այն որ չի հերիքում։ Ուղղակի մոտեցման հարցը, և նաև, ինչու չէ, անդրադառնալով առաջնորդային հոդվածին առավոտի, նաև հաշվի առնում, որ սոցիոլոգների նկատմամբ իրոք այդ կամ վստահություն չկա, միգուցե սա էլ են հաշվի առնում։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ և սոցիոլոգիական հարցումները պետք է լինեն, և ընտրություններ պիտի անցկացվեն, եթե մենք բանը ասենք, թե ամեն անգամ պարտվում ենք, չէ՞, մեր հավաքականը պարտվում է ֆուտբոլի, դա չի նշանակում, որ դեք մրցումների չպիտի մասնակցենք։ Ճիշտ նույն ձևով ընտրությունները պետք է կազմակերպվեն, սոցիոլոգիական հարցումները, բայց պետք է ստեղծվեն հասարակության վերահսկողության ինչ-որ մեխանիզմներ։ Կա նաև անձնական շփումների, հա, այդ գաղափարը, ինչպես եվ նախագահը նախաձեռնում է հիմա Սփյուռքի հետ, բայց դուք չգիտեք, թե ովքեր են գալու այդ հանդիպումների։ Այսինքն այն մարդ մի մասը բոյկոտում է, մի մասը գալու է և լռելու է, մի մասը խոսելու է մեղ, այսինքն դուք չեք կարող ասել, թե Սփյուռքի այս կառույցները կամ Սփյուռքահայերը ընդհանրապես ինչպես են տրամադրված։ Աչկաչափով պարզ է, որ բացասաբար են տրամադրված, բայց էլի չափելու մեխանիզմները ես չեմ տեսնում։ Շարունակեք սոցիոլոգիական հարցումները հայ-թուրքական հարաբերությունների զարգացման առնչությամբ։ Դա արձանագրությունների հաստատման, ստորագրման հանգրվանի հաջորդ հանգրվանի դեպքում պիտի լինի։ Ժամանակագրությունը պատկերացնում եք։ Պատկերացնում եմ, բայց մենք չենք կապում, ասենք, զուտ էս քաղաքական ինչ-որ գործընթացների հետ, կստորագրեն, թե չեն ստորագրի։ Սա իհարկե քաղաքագետներ իշխանությունները պետք է որոշեն։ Մենք հետաքրքրում են բնակչության տրամադրությունները, մոտեցումները, դիրքորոշումները։ Որ սա ազդելու է, դրանում կասկած չկա։ Եթե ստորագրեն, ասենք, կարող է մի պատկեր լինի, չստորագրեն, բոլորովին այլ պատկեր կլինի, բայց մեր խնդիրը սա չի, մեր խնդիրը գիտակցությունն է հասարակ։ Այս հարցը, որ մենք արել էինք 21-ից 25 հոկտեմբերի, ես ընդհանուր տվյալներն եմ տվել միայն, բայց եթե ավելի խորքային ուսումնասիրություն անեք, որ լրագրողները չէին կարողանել, որտեվ ամբողջ ծավալով թվերին, ասենք, ծանոթ չէին։ Մենք տեսնում ենք, որ ավելի երիտասարդ տարիքի հարցվողներ ավելի շատ են կողմնորոշված, ասենք, ԱՅՈ-ին։ Ես նայում եմ թվերով, ուղղակի միանգամից երևում է, որ ոչերի աճը գնում է ըստ տարիքի։ Մեծահասակների մոտ 60%-ն են նշում, որ դեմ են և արձանագրություններին և սահմանի բացմանը։ Սա լուրջ հարց է, մի շարք նրբերանգներ ունի և մի քանի, ասենք, հարկեր, շարքեր կան, որում կարելի առանձին վերլուծել, և իրոք, եթե իշխանություններին կամ կուսակցություններին դա հետաքրքիր է, ինչու չէ, որովհետև քննարկման առարկան դա այն է, ինչ վերաբերում է մեզ բոլորիս, քաղաքացիներիս, Հայաստանի։ Ներսի անարդարություններին դիմակայելիս ժողովուրդը կարող է սխալվել, որովհետև առաջնորդվում է գիտակցությամբ, և ընտրություններին իր ձայնը տալ մեկին, ով էլ ավելի անարդար է։ Բայց միևնույն է, պետք է հաշվի նստել ժողովրդի կարծիքի հետ, որպիսի նա հնարավորություն ունենա շտկելու իր սխալը։ Այսուհանդերձ, այս դեպքում դրանից երկիրը չի քանդվի։ Դրսի մարտահրավերներին դիմակայելիս ժողովուրդը չի կարող սխալվել, որովհետև առաջնորդվում է ոգով։ Եվ այս դեպքում երիցս պետք է հաշվի նստել ժողովրդի կարծիքի հետ։ Եվ ոչ մի ընտրություն, ոչ մի հանրակվե, ոչ մի սոցիոլոգիական հարցում պետք չեն, որպիսի նախագահը իմանա ժողովրդի կարծիքը, որովհետև նախագահն արդեն գիտի այն, որովհետև չի կարող նախագահը չիմանալ իր ժողովրդի ոգին, և այստեղ է, որ պետք է իշխանության գիտակցությունը ստորադասել ժողովրդի ոգուն։
Մեր հաջորդ թեման վերաբերում է հայ-վրացական սահմանում ժամանակ առ ժամանակ կատարվող դեպքերին։ Հայաստան-Վրաստան հարաբերություններում չկան հարցեր, որ չլուծվեն։ Պաշտոնական մակարդակում հայ-վրացական հարաբերություններին տրվող գնահատականն այսպիսին է. Իրականում եկեղեցիների լեզվի պահպանության և այլ հարցերին ավելացել է ևս մեկը, ավելի ճիշտ վերջին շրջանում սրվել է հարևանների միջև սահմանազատման և սահմանագծման խնդիրը։ Խորհրդային միության փլուզումից հետո Հայաստանի և Վրաստանի վարչական սահմանը մնացել է անփոփոխ, սակայն կա հստակեցման խնդիր։ Այդ նպատակով դեռ 1996 թվականին երկու երկրները ստեղծել են պետական սահմանի սահմանագծման և սահմանազատման հանձնաժողով։ Բանակցությունները շարունակվում են, իսկ անորոշությունները տհաճ միջադեպերի պատճառ դառնում։ Վերջին ամսվա ընթացքում, օրինակ, վրացի սահմանապահները Բավրա գյուղում արգելել էին գյուղացիներին աշխատել, պահանջելով սեփականաշնորման վկայականներ։ Սեպտեմբերի 25-ին Լոռու մարզի Ձորամուտ գյուղում երկու բնակիչ էր ձերբակալվել։ 28-ամյա Արմենը և 22-ամյա Էդվարդը սովորականի պես հոտը տարել էին արոտավայր, բայց այդ անգամ չէին վերադարձել։ Հետո գյուղում լուրեր էին տարածվել, թե վրաց սահմանապահները սահմանն անցնելու մեղադրանքով նրանց ձերբակալել են։ Կարելի ասել է սահմանապահները թաքնված են այդ ծառների հետևը, ասենց նրանք ոչ թե աշխատում են, որպեսզի սահմանը չխախտի, փորձեն մարդկանց հերացնել, հակառակը սպասում են լարված, թե երբ պիտի մեկը ոտ կանցկացնի, չգիտեմ, այդ թվացիա սահմանագծայինքում, որպեսզի բռնեն ու տանեն, ասեն դուք սահմանախախտեք և տեղափոխում են Թբիլիսի։ Սահման որպես այդպիսին այդ նշագծերը չկան ընդհանրապես, գոյություն չունի և անտադ վրացները, այսպես կարելի ասել, արդեն կլնի երևի մի տարի շատ լրջորեն, այսպես սկսել են մարդավորսը մեր համայնքի բնակիչների։ Երկու երիտասարդների գտնվելու վայրի մասին տեղեկություններ կցկտուր են։ Ձորամուցիներն առևանգվածների գործով դիմումներ են ուղարկել Հայաստանի ազգային անվտանգության ծառայությանը, հանրապետության վարչապետին և սպասում են պատասխանի։ Մեկնաբանություններ կարծես թե չեն եղել վրացական կողմից։ Ազգային անվտանգության ծառայությունից պարզաբանել էին, որ պետական սահմանի սահմանագծման և սահմանազատման հանձնաժողովն այս տարիների ընթացքում նախնական համաձայնեցրել է սահմանի 160 կիլոմետր հատվածը։ Անհամաձայնություն կա 105-ի հետ կապված։ Պետական սահմանի հայ-վրացական տեղամասի սահմանագիծը իրավաբանական ուժ ձեռք կբերի հանձնաժողովի աշխատանքների ավարտից և երկու պետությունների օրենսդիր մարմինների վավերացումից հետո, թե երբ կավարտվի աշխատանքը դժվար է ասել։ Սահմանազատման ուղղության բանակցությունները, ինչպես հայտարարել է արտգործնախարարության խոսնակի պաշտոնակատար Տիգրան Բալայանը, ակտիվ շարունակվում են։ Հանձնաժողովի համանախագահներն ու փորձագետները վերջին անգամ հանդիպել են այս տարվա մայիս ամսին, այլ մանրամասներ չեն հրապարակվում։ Բարի երեկո, պարոն Տաբատաձե։ Վերջերս Հայաստանյան մամուլում երևի ինքներդ էլ նկատել եք, որ բավական ակտիվորեն արձարծվում է հայ-վրացական սահմանի սահմանազատման և սահմանագծման հարցը, սակայն Հայաստանում Վրաստանի դեսպանատան արձագանքը կարծես անհայտ է։ Вы знаете, я уже 2 недели здесь. Вот те статьи, которые появлялись в течение этих 2 недель, я читал. Почему посольство не реагировало? В принципе, посольство как представитель исполнительной власти другого государства всегда реагирует на заявления, на официальные заявления. А что касается прессы, это тут уже посольство оставляет право самому решать, реагировать или не реагировать. В принципе, мы в этих статьях ничего такого, как бы из ряда вон выходящего не видели, поэтому мы решили оставить это на суд широкой общественности. Парон Табатадзе, из Кинчкасек Баврай Депкери Аранчуцемп. Вы знаете, в районе села Бавра, насколько я знаю, у нас нету КПП между двумя этими границами. Поэтому любой переход границы там считается нарушением. По правилам границу законно можно только пройти на КПП. Что касается именно этого района, между двумя пограничными службами есть договоренность, что пока граница полностью не делимитирована, сохранять какой-то гибкий режим в этом отношении. Насколько мне известно, все эти случаи, которые происходили, они выходили за рамки договоренности между двумя пограничными службами. Поэтому так и произошло. Համեմատելով երկու երկրների ժողովուրդների միջև դարավոր բարեկամական հարաբերությունները և մեր օրյա իրականությունը, կարող է արդյոք սահմանում արձանագրված հակասությունների հիմք հանդիսանալ կամ համարվել հոգեբանական գործոն։ Многовековая дружба и братство существует, я уверен, что это и будет в будущем, но при этом наше государство является государством, и со всеми
имеющими атрибутами государственности, а граница одна из атрибутов государственности. Что касается психологической, я тут, если углубиться, я, конечно, понимаю, потому что много лет между нашими республиками, тогда еще входящими в Советском Союзе, этой границы, как государственной границы, не было. Я понимаю, что некоторые люди еще не привыкли, но реалии диктуют свои эти самые условия, тут мы ничего не можем сделать. Ձեր գնահատականով ինչպիսի ընթացքում է սահմանազատման և սահմանագծման գործընթացը, արդյոք բավարարում են տեմպերը իրականացման և գործընթացի բարդության մասին ինչ կասեք? Մի всегда ставим вопрос с нашими армянскими друзьями именно так, что именно эти случаи, которые имеют место, еще лишнее доказательство того, что нам надо заканчивать с этим процессом делимитации, демаркации. Мы встречаемся часто, государственные комиссии работают. Могу даже вам сказать, что очень скоро состоится такая встреча в Тбилиси. И грузинская сторона готова быть очень конструктивной в этом вопросе. Мы должны заканчивать делимитацию границы. Если нужно обмениваться даже территорией, мы готовы и этот вопрос обсуждать. Но факт остается фактом, что надо заканчивать делимитацией, чтобы более дальше уже не было таких вот инцидентов. Պարոն Թորոսյան, ինքներդ էլ հետևած կլինեք, որ հատկապես վերջին ամիսներին հայկական մամուլում բավական հաճախ անդրադարձեր են լինում հայ-վրացական սահմանում կատարվածին, և բնականաբար բովանդակությունը դրական չի։ Ու քանի որ կան կարծիքներ, որ խնդիրը կարող է լուծվել ընդհանրապես դելիմիտացիայի արագացմամբ և զուտ ժամանակի խնդիր է, և կա նաև հակադիր կարծիքը նույնպես, ընդ որում մեկը մյուսին չզիջող քանակությամբ և ամրությամբ, կուզեի իմանալ ձեր կարծիքը, կարող է դա լինել լուծում սահմանի դելիմիտացիայի ավարտը։ Իհարկե կարող է լինել, երբ որ սահմանազատման հանձնաժողովը, հայ-վրացական համատեղ հանձնաժողովը ավարտի իր աշխատանքները և հասնեն մի համաձայնագրի, որը կառավարության կողմից ստորագրվի և վավերացվի խորհրդարանում, ինչպես ընթացակարգն է, այդ դեպքում խնդիրը կլուծվի, բնական է, որ կլուծվի։ Սակայն ամեն դեպքում մինչև այս դելիմիտացիայի կամ սահմանազատման հանձնաժողովի աշխատանքների ավարտը տեղի ունեցող գործընթացները մտահոգիչ են և, այսպես ասած, չեն բխում հայ-վրացական բարեկամությունից, հայ-վրացական բարիդրացիական հարաբերություններից, ինչպիսին մենք շատ բարձր մակարդակներում հաճախ նշում ենք, որ չկա խնդիր, որ չլուծվի բանակցությունների արդյունքում, բայց ստացվում է այնպես, որ լինում է դեպք, երբ որ վրաց սահմանապահը, կարծեք թե բռնություն է գործադրում հայ գյուղացու նկատմամբ. Եթե նույնիսկ կար բավարարում խնդիրը, եթե նույնիսկ կար այդպիսի խնդիր, որը իհարկե չկա, կամայականություն է ցուցաբերվել վրաց սահմանապահների կողմից, բայց եթե նույնիսկ կար այդ խնդիրը, բարի լինեին խնդիրը տեղափոխեին սահմանազատման հանձնաժողովի իրավասության ներքո, բարի լինեին համապատասխան գերատեսչությունները զբաղվեին, սահմանապահ ծառայությունները, կառավարության մարմինները, վերջապես դիվանագիտական էտիկետի կոպիտ խախտում է, երբ որ գյուղացին իր համար իր հանապազորյա հացը վաստակելու նպատակով աշխատում է իր հողահանդակում, որի նկատմամբ ի դեպ սեփականության վկայական ունի և տասնամյակներ շարունակ մշակում է այդ հողը, և հանկարծ վրա է գալիս զինված սահմանապահը և հայտարարում, որ սա քոնը չի, եթե շարունակես գալ, կձերբակալեմ ապօրինի սահմանահատման մեղադրանքով։ Սա անհասկանալի է, սա վերաբերմունք է, և մենք պետք է համապատասխան հետևություններ անենք այս վերաբերմունքի հետ կապված։ Կարծեմ, թե նոր ձևավորված վերաբերմունք է։ Արդյոք նոր ձևավորված վերաբերմունք է։ Սա դեռ հարց է, որպեսի մեր համար հասկանալի լինի, թե դա նոր ձևավորված վերաբերմունք է, թե դա ավանդույթ է Վրաստանի, Հայաստանի հանդեպ վարվող քաղաքականության մեջ, փորձենք մի պահ հետ հայացք նետել դեպի պատմությունը։
Երբոր 1918 թվականին ձևավորվեցին անկախ Հայաստան և անկախ Վրաստանը մայիս ամսին, պատկերացրեք, որ ամիջապես սահմանային խնդիրներ առաջացան Հայաստանի և Վրաստանի միջև. Վրաց զորքերը ապօրինություններ ու բռնություններ էին գործադրում Լորվա հայկական գյուղերում, և որ առաջին աշխարհամարտը ավարտվեց և թուրքական զորքերը ետ քաշվեցին համաձայն Մուդրոսի զինադատարի, 1918 թվականի դեկտեմբերի սկզբներին վրացական զորքը օկուպացրեց Ջավախքը, մինչ այդ օկուպացրել էր Լոռին։ Լոռիում սկսեցին նույնիսկ զինվորագրել հայությանը, որի արդյունքում սկսվեց հայ-վրացական պատերազմը, 18 թվականի դեկտեմբերյան կարճատև պատերազմը։ Սահմանային խնդիրները մենք միշտ ենք ունեցել, երբ որ խորհրդայնացան Հայաստանը և Վրաստանը, դարձալ սահմանային խնդիրներ, նրանք ասում են, չէ, Ջավախքը մերն է, Լոռին մերն է, Լոռու մի հատվածը միացավ Հայաստանին, իսկ մնացած գյուղերը Խոժոռնի, Աղքյուրպի, Դամյա, Ջիլիզա և այլ գյուղեր, որ այսօր խնդիրներ ունեն Վրաստանի կազմում, դուք գիտեք, այնտեղ էլ սահմանային խնդիրներ վերջերս առաջացան, նրանք մնացին Վրաստանին։ Պարոն Թորոսյան, այնուամենայնիվ, անկախ ձեր նշած խնդիրներից, որոնք եղել են, խորհրդային տարիներին նաև առկա էր ազատ մուտք ելքը Հայաստանից Վրաստան և հակառակ ուղղությամբ, և այսօր կատարվողը բազում դեպքերը սահմանին, արդյոք հոգեբանական շեշտել չունեն, որովհետև մարդիկ սովոր են ազատ ելու մուտի։ Շատ կարևոր հարց է անդրադարձաք դուք։ Խորհրդային տարիներին իհարկե որոշ դժվարություններ կային, այնքանով որքանով որ Ջավախքը սահմանային շրջաններ և սահմանային շրջաններում հանրապետությունից հանրապետություն անցում է, այսպես զինվորական պահակակետերով, պոստերով էր պայմանավորված, այդպեսի խնդիր կար, բայց ամեն դեպքում հատկապես խորհրդային միության փլուզումից հետո գոնե Ջավախյան հատվածում հայ-վրացական պետական սահմանակետ չկար, և դա դրամաբանական էր։ Գիտեք, ոչ Ջավախքում կա որևէ սեպարատիզմ, անջատողականություն, որ ինչ ասենք Վրաստանը ինչ-որ վտանգ զգար, ոչ էլ Հայաստանը, Իրանը գոնե մեկ անգամ թույլ տվեց նման վարքագիծ դրսևորել, որպեսզի ինչ-որ նման վտանգ կանխազգար Վրաստանը։ Եվ հետխորհրդային տարիներին մինչև անցյալ տարի պետական սահմանի անցումը շատ հեշտ էր, շատ դյուրին էր, և քաղաքացիները նույնիսկ Վրաստանի ներքին շրջանառության անձնագրերով կարող էին հատել սահմանը, եթե պահի տակ նույնիսկ շտաբ հիվանդի բանի հետ կապված նույնիսկ անձնագիր չունենային դարձյալ, և հայկական և վրացական սահմանապահները որևէ խնդիր չէին հարուցում, մաքսավորները եւս շատ լիբերալ էին տրամադրված, բայց վրացական կողմը կտրուկ խստացումներ մտցրեց սահմանի անցման կետում սկսած այս տարվա հունվարի 1-ից։ Բայց այդ խստացումներն ի վերջո նաև իրավական կողմ ունեն, և հենց դրանց իրավական կողմին հետևելով է թերևս, որ իրականացվում են։ Գիտեք, իրավական կողմը միշտ էլ կա, բայց ինչու ասենք նախորդ 15 տարում ենթադրենք այդ իրավական կողմը չկար, հանկարծ հիմա հանդես եկավ։ Ես այստեղ նաև հետևյալ կարծիքն եմ ուզում հայտնել, որ մեր հայկական կողմն էլ փոխանակ հորդորելու վրացական կողմին, որ սահմանային անցումները չխստացնեն, գնացին նույն ճանապարհով, եթե խստացնում են վրացիները, խստացնում ենք նաև մենք։ Սահմանով չէ կարող քաղաքացին իր հետ հայատար գիրք կամ թերթ անցկացնել, սա է սահմանի վիճակ, անկախ բովանդակությունից։ Եթե ասենք սահմանապահը թերթելով մի պահ երբ հասկանում է, որ այդ ժուրնալը ֆիզիկայի կամ մաթեմատիկային է նվիրված, բանաձևերը միայն գուցե համաձայնվի, այլապես որևէ թերթ, ամսագիր, գիրք արդեն լրիվ արգելված է։ Եթե թաքուն մաքուն մարդ մի հատ երկու հատ գիրք կարողանա իր հետ տանել, ոչ ուղղակի ոչ կարգ կա սահմանված, ոչ ասենք մաքսային ձևակերպման խնդիր են առաջադրում, ոչ որևէ մի նման բան, ուղղակի հայտարարում են, որ պետք է մնա գրքերի մեր մոտ, չեք կարող տանել, սա ինչ մոտեցում է, ինչու եք արգելում, ի՞նչն է պատճառը, վախենում եք թերթից, գրքից, թե գուցե ընթերցողից, ուրեմն մի բան այն չի, ուրեմն դրա համար են խստացում սահմանային պայմաններ, ուրեմն անվստահություն կա, իսկ ինչու կա անվստահություն, ուրեմն մեղքի զգացողություն կա։ Մեղքի զգացողությունից բացի չկա նաև ճանաչելու խնդիր, որքան էլ կողք կողքի ապրում ենք, կարծես թե լիովին չասեմ, բայց բավարար չափով միմյանց չենք ճանաչում որպես ժողովուրդներ։
Ես կարծում եմ, որ մենք բավարար չափով ճանաչում ենք միմյանց։ Գոնե վերջին շրջանում Հայաստան իր մասով ապացուցեց, որ ինքը վստահել է գործընկեր կարող է լինել Վրաստանի համար։ Ապացուցեց թեկուզ և նախորդ տարվա օգոստոսյան իրադարձությունների ժամանակ։ Ես ձեզ օրինակ բերեմ, տեսեք, երբ որ 1920 թվականին Թուրքիան, քեմալական Թուրքիան հարձակվեց Հայաստանի վրա սեպտեմբեր ամսին, անմիջապես դրան հետևեց վրացիների կողմից Լոռու մարզի օկուպացումը, Լոռու հատվածի օկուպացումը, և նրանք պատճառաբանեցին, թե մենք կանխակայելու ենք թուրքերի ներխուժումը դեպի Թիֆլիս։ Երբ որ ավարտվեց հայ-թուրքական այս պատերազմը և Հայաստանն ու Վրաստանը խորհրդայնացան, Վրաստանը չէր պատրաստվում վերադարձնել այդ տարածքները։ Նույնը 18 թվականին էր, երբ որ ընդանում էին Մայիսյան հերոսամարտերը, երբ որ հռչակվեց Վրաստանի անկախություն, նրանք նույն պատճառաբանությամբ փակել էին Լոռին։ Այսինքն, նույն, եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, անցյալ տարվա օգոստոսին մենք պետք է, ասենք, գնայինք գրավեինք ջավախքը, Լոռու հայկական գյուղերը, որոնք Վրաստանի կազմում են, և ասենք, որ փակում ենք ռուսների ճանապարհը դեպի Հայաստան օրինակ։ Այստեղ ժողովուրդների խնդիր չկա, գիտեք։ Զուտ պետության բուրգի գագաթին կանգնած մարդկանց վարքագծի խնդիր կա։ Երբեք հայ ու վրաց ժողովուրդները իրար հանդեպ այդպիսի բան ոչ ադելություն, ոչ որևէ կամահարանք չի եղել։ Ինչ էլ որ կա, կառավարիչների այսպես ներարկումն է հասարակության մեջ։ Օրինակ Վրաստանում վերջին շրջանում դիտվում է հայատյացության տարրեր, նկատվում է, դա Անզեն Աշխով էլ նկատվում է, բայց դա ոչ թե որ ժողովուրդն է այդպիսին, այդպիսին չի եղել, կառավարիչների ներարկումն է, որպեսզի իրենց քաղաքականությունը արդարացնեն, որ իրանք ճիշտ են, որ ճիշտ են անում, որ ճնշում են ջավախին, ճիշտ են անում, որ Հայաստանի հանդեպ կոշտ դիրքորոշում են որդե գրել, հայատյացության այսպես խմորումներ են ներարկում ժողովրդի մեջ, հասարակության մեջ։ Դրա լիկվիդացման չասեմ, բայց գոնե չափի պակասեցման հարցում Հայաստանը չի կարող որևէ գործունեություն ունենալ։ Հայաստանը պետք է ավելի ակտիվ շփումների մեջ մտնի Վրաստանի հետ այդ թեմաներով։ Իհարկե մենք Վրաստանի հետ բավական լուրջ շփումներ, հարաբերություններ ունենք։ Հիմնականում, գիտեք, խոսքը վերաբերվում է Վրաստանի տարածքով մեր ապրանքաշրջանառությանը, բայց կարծում եմ, որ պետք է ավելին արվի, պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկվեն Վրաստանում ապրող հայության և մասնավորապես ժողովրդական իրավունքների պաշտպանության խնդրում, և ապահովել, որպեսզի վրացական պետությունը առավել հարգալից վերաբերվի մեր երկրին, մեր ժողովրդին։ Այս առումով նոր-նոր կարծեք թե քայլեր է կատարվում։ Մենք բավական ուշացել ենք, բավական բաստողում ենք ունեցել, որից օգտվել է վրացական կողմը։ Երբ խնդիր է ծագում միևնույն շենքում բնակվող երկու հարևանների միջև, ծայրահեղ դեպքում այդ խնդիրը կարող է լուծվել հարևաններից մեկի տունը վաճառել հեռանալով։ Նույնը իհարկե չի կարող լինել երկու հարևան պետությունների դեպքում։ Բայց շատ բան պետք չէ հասկանալու համար, որ հարևանի հետ ունեցած լավ հարաբերությունները պետք է փայփայել։ Ու շատ բան պետք չէ հասկանալու համար, որ առաջին հայացքից մանրուկ թվացող հարցերը ժամանակին չքննարկելը ու այդպիսով անլուծելի դարձնելը կարող են բերել վատ հարաբերությունների, նույնիսկ ամենամտերիմ հարևանների։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքերը։ Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։